Մենք աշտարակում ենք Քամանչայի վարպետի տանը եւ ոնց տարեկացանք Պաստորեն սա Հայաստանում միակ Քամանչայի թանգարանն է որտեղ ցուցադրված են եւ գործիքներ նկատվում Քամանչայի եւ այնպիսի գործիքներ որոնք օգտագործվում են Քամանչան պատրաստելու համար աշխատում վարպետը Արմենը եւ իր արվեստանոցը որպես էլ կոչվում է Քամանչա համեցեք աշտարակ այս գործիքը կոչվում է բամբիր This.